այլևս այստեղից պետք է անհատով դուրս գանք, ամեն հինգշաբթի, այն մինիմումը, որ մենք կարողանալու ենք այս պահին անել, իրանք գոնե իմանան, որ Հայաստանի քաղաքացիները համաձայն չեն, այս ազգադավ գործընթացի հետ։ Պարոն Չախալյան, հայտնի է դարձել, որ երեկցի ձեռնակաբերդում տեղի ունեցած միջադեպի արդիվ քրեական վարույթ է հարուցվել, խոսքը Աննա Հակոբյանի հետ կապված միջադեպի մասին է, ինչ կարող եք ասել, ասեմ վանկարկումների համար են քրեական գործ հարուցել, չեք վախենում, որ օրինակ հիմա այստեղի վանկարկումների համար կարող են քրեական գործ հարուցել։ Ճիշտ ասած, ինձ վրա արդեն 100-ից ավել քրեական գործ եղել է, ես քրեական գործերի հետ կապված, հարուցել հետ կապված վախենալու դեպք չունեմ։ Նախ մենք օրենքը չենք հաղթում, երկրորդը օգտվում ենք մեր սահմանային իրավունքից, երրորդը բռնապետական երգիրը չենք բացառում, որ կարող է քերական գործ հարուցեն, բայց ծովը մտնող է, որ ասում է թրջվելուց չպիտի վախենա։ Մենք հիմա ծով ենք մտել, քերական գործ եք կլնի, հետապնդում եք կլնի, էլ եմ ասում, մեր գործընկերների գրասենյակ են մտել ստուգել, չի գիտեմ, տարբեր բաներ կլինեն դա, բայց մենք հայրենիք ենք կորցնում, պետք է հասկանաք, որ մենք հայրենիք ենք կորցնում, պետականություն ենք կորցնում, և մենք այլևս, այսպես ասեմ, մտած ենք, թե սա կլնի, մենք դրա իրավունքը չունենք, դրա իսկապես հայրապետ։ Շնորհակալ եմ։